Բակուր Կարապետյանի Արցախի պետական համալսարանում տեղի ունեցած հանդիպմանը նախորդել են հանդիպումներ Շուշիի լսարանի հետ։ Արձակագիր, հրապարակախոս, լրագրող Բակուր Կարապետյանը նման ռիթմով ապրելը բնականոն է համարում։ Ես գրող եմ, 35 մոտ գիրք եմ հրատարակել, դրա հետ նաև նկարում եմ, ասում է ժամանակ ինչպես է գտնում, դա ապրելաձև է, ուղղակի այդպես եմ ապրում, ես խնդիր չունեմ ժամանակի հետ։ Ուղիղ 29 տարի առաջ պրպտում լրագրողն ու քաղաքացին Սումգայիթյան դեպքերից մեկ ամիս անց ոչռագործների քաղաքում էր, եկել էր ոչ մնացածների հետ զրուցելու, նյութեր հավաքագրելու։ Ես մտածում էի, որ ինչու 15 թվականին ոչ մի հայ մարդ չի լուսանկարել, չի գրել։ Ուրեմն մեր զավոր արևելքում և մանուան Թուրքիայում ամբողջ կարելի ասել լուսանկարչական տները հայերի ձեռքին էր, հայերն էին վարպետները, թե ավելի աչկաբաց, ավելի առաջընթաց այդպես ժողովուրդ են, և զարմանում ես, ասում ես, իսկան կար, իսկան կետեր, մանուան ես քարտեզ եմ արել այդ լուսանկարչական կետերը, կենտրոնները նշել եմ, ոնց կարելի է, որ չլուսանկարեն այդ դեպքերը, չարզանագրեն, բայց հետո ես ինքս պարզեցի, հետո հասկացա, որ նախապես այդ լուսանկարչատները ոչնչացրել է։ Այդ տարիներին հեռուստատեսությունում էր աշխատում, ճշմարտության մասին որպես լրագրող բարձրաձայնեց, նկարահանումները ցուցադրվեցին, իհարկե ոչ բոլորը, հավաքագրած տեսանյութերը մարդիկ նաև ձերքից ձերք էին փոխանցում, այդպես էր տարածվում ճշմարտությունը։ Այդ դեպքերը Սումգայիթի, Կիրաւաբադ Գանձակի, Բաքվի և մյուս բնակավայրերի այդ դեպքերը դա եղեռնի շարունակությունն է։ Հավաքագրած նյութերը ցուցադրվել են նաև Ռուսաստանում, կարևոր էր, որ աշխարհը իմանար ճշմարտությունը հենց ականատեսներից, ողբերգություն ապրած մարդկանցից հարցազրույց վերցնելը շատ դժվար էր, վերքը թարմ էր, կատարվածի մասին իրենց կարծիքն են արտահայտել նաև այլ ազգինները, ռուս Զինաիդային դա կյանք է արժեցել, Բաքվում գտել են հարցազրույց տված կնոջն ու հաշվեհարդար տեսել։ 10 օր մնացի այնտեղ, առաջի 4 օրը ուրեմն գնում էի այն տները, այն բնակարանները, որտեղ տեղի ունեցել դեպքերը, սպանություններ, բռնաբարություններ, թալան, շատ տաներ այրված էին, նաև թալանից հետո այրում էին և այլն։ Ուրեմն զրուցում էի, տեսա խցիկը ձեռքիս, նկարահանում էի և հարցեր էի տալիս, այդպես բավականին նյութ հավաքվեց։ Եթե նյութ ես պատրաստում, երկու կողմին էլ պետք է ձայն տաս, լրագրողի մասնագիտությունն է պարտադրում, ֆիլմը նկարահանելիս Բակուր Կարապետյանը նաև ադրբեջանցիների հետ է հանդիպել։ Քիմիական ձեռնարկություն գնացի, որտեղ և ռուսների հանդիպեցի, և ադրբեջանցիների, իրենք ասում էին, լավագույն վարպետները հայերն էին, որ գնացին, գործարանը արդեն ինչ-որ բաներ չի աշխատում, գլուխ չեն անում, որովհետև հայ վարպետները չկան։ Հավաքագրված նյութերի հիման վրա ստացվել է Սումգայիթյան ալիքներ փաստավավերագրական ֆիլմը, այն 4 մասից է բաղկացած ու հասանել է սոցցանցերում։ Ոչռագործության մասին չմոռանալը, կրկին ու կրկին բարձրաձայնելը շատ կարևոր է, ֆիլմի հեղինակի նոր սերնդին ուղված պատգամը դա էր։ Մարինե Մկրչյան, Մերժա Մարտիրոսյան, օր։